Հայաստանում եւ Վրաստանում Հոնցի էլեկտրամոբիլների միակ պաշտոնական ներկայացուցիչ «ի-Ավտո» ընկերությունը Երևանում բացել է ավտոմոբիլային այս բրենդի տարածաշրջանում խոշորագույն կենտրոնը՝ ներդնելով շուրջ 5 միլիոն ԱՄՆ դոլար։ Նոր համալիրում մեկ հարկի տակ գործում են Հոնցիի ֆլագմանային խանութ-ցուցասրահը, տեխնիկական սպասարկման կենտրոնը եւ ավտոմեքենաների ներկրման մասնագիտացված կայանը։ Տեսնում եք ժամանակակից նոր սպասարկման կենտրոն, որը կարող է մեքենայի սպասարկման ամբողջ ցիկլը փակել, սկսած թափքի, վերջացրած բարդ ինչ-որ էլեկտրական քեյսերի հետ կապված, որովհետև ունենք գործարանի մասնագիտացված և լուրջ ինժեներական թիմի աջակցությունը, որոնք որ պարբերաբար նաև գալիս են այստեղ, վերապատրաստում են մեր մասնագետներին։ Մենք նաև հանդիսանում ենք օֆիցիալ Հոնցի բրենդի ներկայացուցիչը Վրաստանում։ Մոտ ապագայում նմանատիպ սպասարկման կենտրոն կբացվի նաև Վրաստանում, ինչը Գեորգ Գասպարյանի խոսքով կարևոր խնդիր կլուծի։ Հայաստանից Վրաստան ճանապարհորդող հաճախորդները կկարողանան սպասարկվել Վրաստանում և հակառակը։ Ընկերությունը նաև տնօրինում է շուրջ 2500 քառակուսի մետր մակերեսով պահեստային տարածք՝ անհրաժեշտ պահեստամասերի մշտական առկայությունն ապահովելու համար։ Անցած տարի մենք վաճառել ենք մոտ 800 մեքենա, ինչը կազմել է պաշտոնապես ներմուծված, Հայաստան պաշտոնապես ներմուծված մեքենաների 35%-ը շուկայի։ Այս տարի եւս մենք առաջատար դիրքում ենք եւ արդեն իսկ վաճառել ենք 500 մեքենա, սակայն մեզ համար այս հաջողությունը նաև շատ մեծ պատասխանատվություն է եւ հենց այդ պատճառով մենք որոշել ենք մեծ ներդրում իրականացնել սպասարկման մեջ եւ մոտ 5 միլիոն դոլար ներդրում ենք իրականացրել այս սպասարկման կենտրոնում։ Առաջնահերթ այն պատճառով, որ բոլոր Հոնցի մեքենաների վարորդները վստահ լինեն, որ իրենց մեքենաների սպասարկումը իրականացվելու է շատ բարձր մակարդակով եւ մենք իրականացնում ենք այս ամեն ինչը երկարաժամկետ։ Հոնցին Հայաստանում ներկայացնելուց կարճ ժամանակ անց «ի-Ավտոն» կարողացել է ոչ միայն դառնալ էլեկտրամոբիլների պաշտոնական ներկրման շուկայի առաջատար, այլև ձևավորել մեքենաների վաճառքից մինչև երաշխիքային և հետերաշխիքային սպասարկում ընդգրկող ամբողջական ենթակառուցվածք։ Մեր նպատակն է մինչև տարեվերջ գերազանցել նախորդ տարվա ցուցանիշը։ Այստեղ ցանկանում եմ ընդգծել Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարարության կարևոր դերը ոլորտի զարգացման գործում։ 2025 թվականից պաշտոնական ներկայացուցիչներին առանձնացված ներմուծման քվոտաների տրամադրումը զգալիորեն նպաստեց Հայաստանում պաշտոնական ներկայացուցիչների զարգացման և ընդլայնմանը։ Հուսով եմ, որ այս մոտեցումը շարունակական կլինի, նպաստելով ավտոմոբիլային շուկայի հետագա կարգավորմանը և առողջ մրցակցային միջավայրի ձևավորմանը։ Էկոնոմիկայի նախարարի տեղակալ Նարեկ Հովակիմյանի խոսքով, ոլորտին աջակցելը պետության առաջնահերթություններից մեկն է, և դրանով են պայմանավորված օրենսդրական փոփոխությունները, որոնք ներկրողների համար աշխատանքային ավելի հարմար պայմաններ են ստեղծում։ Ես կարծում եմ, որ հենց այսօրվա օրվա խորհուրդը ապացուցում է այն փաստը, որ պաշտոնական ներկայացուցիչների ինստիտուտը ոչ միայն ուղիղ իրենց առջև դրված նպատակներին են հասնում, այլ նաև բերում են անուղղակի մի շարք ծառայություններ, որոնք ուղղված են տվյալ ոլորտում ոչ միայն ենթակառուցվածքների զարգացման համար, այլ նաև նման սպասարկման կենտրոններ ունենալու, մասնագիտական ծառայություններ մատուցելու և ինչը որ շատ կարևոր է մեր ավտոտրանսպորտային ոլորտի համար, մասնագիտացված պատասխանատվություն կրելու ինստիտուտի մասին եմ ես խոսում։ Նոր կենտրոնը համալրված է Հոնցի էլեկտրամոբիլների տեխնիկական զննման, սպասարկման և վերանորոգման բոլոր անհրաժեշտ ժամանակակից սարքավորումներով, ինչպես նաև ավտոմեքենաների ներկման կայաններով, որտեղ կիրառվում են գործարանային տեխնոլոգիաներ և ստանդարտներ, ապահովելով բարձրակարգ արդյունք և որակ։ Սրահի բացման հանդիսավոր արարողությանը մասնակցելու համար Հայաստան է ժամանել Հոնցիի մայր գործարանի՝ «Ֆաու» ընկերության Արևելյան Եվրոպայում գլխավոր տնօրենի տեղակալ Լու Ժիգուանը։ Innovative and open to world. We believe its design Մենք հավատում ենք, որ մեր դիզայնը, հարմարավետությունն ու տեխնոլոգիաներն այստեղի հաճախորդներին կգրավեն։ Հոնցի Գլոբալի համար Հայաստանը շատ կարևոր շուկա է։ Մենք սերտորեն համագործակցելու ենք մեր գործընկերոջ հետ՝ բոլոր հաճախորդներին հուսալի սպասարկում և երկարաժամկետ աջակցություն ապահովելու համար։ To our clients. Երևանում «Ի-Ավտո» ընկերության հասցեներն են՝ Ռուբինյանց 40 կոտորակ 3 և Դավիթ Բեգ 138 կոտորակ 4։ Ընկերությունը Հոնցի էլեկտրամոբիլների համար տրամադրում է մինչև 8 տարի կամ մինչև 150 հազար կիլոմետր պաշտոնական երաշխիք։ Համագործակցելով Հայաստանում գործող գրեթե բոլոր առաջատար բանկերի հետ՝ «Ի-Ավտոն» իր հաճախորդներին տրամադրում է նաև ավտովարկ ձևակերպելու հատուկ հնարավորություն՝ սկսած 0% կանխավճարից։ Անահիտ Սվարյան, Տիգրան Մաթևոսյան, Ռադիոլուր։